Շնորհակալություն, հարգելի գործընկերներ և մեր նիստին հետևող հարգարժան հայրենակիցներ։ Ընտրական օրենսգրքի շուրջ խոսելիս անցած ելույթում ես ավելի շատ տրամադրեցի ժամանակ ու ձևակերպումներ այն երևույթին, որը ընտրություններին նախորդող ժամանակաշրջանում, ընտրությունների ընթացքում և ընտրություններից հետո ընդհանուր առմամբ ձևավորում է օրենսդիր և գործադիր իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, հետապնդելով նպատակ ֆինանսական փողային լծակային ազդեցությունները վերաբաշխելով ներգրավել բոլոր նրանց, ովքեր իշխանական համակարգում կամ իշխանական համակարգին մերձ համարվում են մերոնք, մերոնքականներ։ Մերոնքականներ, այսինքն իրենցականներ, ովքեր ապահովում են փող, իրենցականներ, ովքեր ապահովում են պաշտոնից, լծակից բխող ազդեցություն և ապահովում են դրա արդյունքում այդ միջոցներով ձայներ, սա է ընտրական համակարգը։ Եվ դրանից հետո կամ դրան նախորդող ժամանակահատվածում ամենևին էլ կարևոր չէ, թե օրենսդիր մարմնում կամ գործադիր մարմնում տվյալ պաշտոնատար անձը ինչ որակի աշխատանք է իրականացնում, տառաճանաչ է այն թե ոչ, արդարացնում է իր գործառույթների իրականացման ժողովրդի ակնկալիքները թե ոչ, հենց իրենց իշխանության համար հանդիսանում է հենարան պետության ամրացման գործում թե ոչ, կարևորն այն է, որ նա ապահովել է ձայներ։ Ձայները ապահովել ընդ որում կարողանում են ոչ միայն կոնկրետ փող բաժանող իրենց հիմնարկներում աշխատող մարդկանց ստիպելու, պարտադրելու ձևով, որոշ դեպքերում նաև իրենց համար նպաստավոր քարոշչության մեթոդով և ուղղակիորեն պետական լծակներով, այլ նաև տպավորություն ստեղծելով այլ ընտրանքի, այլ ակարծության, ընդդիմության, ասել է թե ոչիշխանական տիրույթից ու հարթությունից գործելու։ Այդպիսի պրոյեկտներ զանազան ժամանակաշրջաններում ձևավորվել են զանազան իշխանությունների կողմից և ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, միգուցե դա նորմալ է, միգուցե դա ընդունված քաղաքական տեխնոլոգիա է, բայց դրա արդյունքում արդյոք պետության մեջ աշխատողների, նույն խորհրդարանի կամ գործադիր մարմնի անդամների աշխատանքի որակը բերում է նրան, որ կրճատվում է աղքատությունը, որ դադարում է արտագաղթը, որ գործազրկության հախից գալիս են, որ սահմանում չեն զոհվում, որ անարդարությունից չեն խեղտվում, ոչ, որովհետև նպատակը նորից մեկն է, ապահովել ձայներ, ապահովել քվե, կամ այն ձայների ընտիրանալ, որոնց ապահովումը անհնարին է, այսինքն լղոզել, փոշիացնել ընդդիմադիր ընտրազանգվածը։ Այդպիսի երևույթների համար ստեղծվում են բոլոր նպաստավոր պայմանները, տրամադրվում են լայն ու լայնարձակ տեղեկատվական հնարավորություններ, ֆինանսական միջոցներ, բարեխոսվում են ու բացվում են տարբեր ուղիներ այդ խրտին ճանապարհով, այդ դժվարին ճանապարհով ընթանալու և հանրության առջև կարծես թե պարզերես դուրս գալու համար, բայց այդ մոդելի մեջ, որտեղ իշխանությունը կիրառում է սեփական լծակները վարչական շրջանակներում, ֆինանսական լծակները նրանց, ովքեր իրենց հետ համագործակցում են, և նրանց ազդեցությունը, ովքեր թոզ են փչում ընդդիմադիր ընտրազանգվածի, այդ մոդելում երբեմն առաջանում են ճեղքվածքներ, երբեմն ինչ-ինչ բնականոն իրադարձությունների զարգացման պատճառով, երբեմն իրենց համար չծրագրավորված, չպլանավորված ինչ-որ երևույթների իհայտ գալու արդյունքում առաջանում են այդ իրենց պլանի մեջ չտեղավորվող կամ ուժեր կամ անհատներ։ Երբ որ այդպիսիք հանկարծ հայտնվում են, ասենք առանձին-առանձին մեկ մարդկանց հետ աշխատելու արդյունքում, ասենք առանձնակի հմտությունների ներդրման արդյունքում, որոնք կոչվում են արդյունավետ կազմակերպում, համարժեք ունակություններ, մաքուր կենսագրություն, խարիզմատիկ կեցվածք և անշեղուն քաղաքական կուրս ամենակարևորը, այդ դեպքում առաջանում է անհրաժեշտություն արդեն սեփական մոդելը ձևավորելուց բացի նաև այդ ճեղքվածքները ապահովագրել, փակելով նրանց առջև, ովքեր
հանկարծակի իշխանության համար չպլանավորված ձևով, իրենց հետ չհամաձայնեցնելով, իրենց տակ չպարկելով, բայց միևնույն ժամանակ հիստերիկ և այսպես նյարդային պորտկումային ձևաչափից դուրս հավասարակշռված կիրթ ու պարկեշտ սկսում են նվաճել, սկսում են ներգրավել մարդկանց մեծ թվեր ու այդ մարդկանց համակրանքը։ Ինչ է արվում, առաջանում են խոչընդոտներ, առաջացվում են խոչընդոտներ, սահմանափակվում է, բացարձակ սահմանափակվում է տեղեկատվական դաշտ ու մուտքը, ընդ որում չզլանալով կիրառել բոլոր, այդտեղ բոլոր մեծակները ու փակել բոլոր դարպասները ընդհուպ, մինչև նեղ ու մութ շավիղներ ու արայտներ տանող դարպասներ։ Երբ որ ինչ-որ հմտությունների արդյունքում մարդիկ հաղթահարում են այդ սահմանափակումները, առաջանում է արդեն նրանց խոչընդոտելու ու խանգարելու անհրաժեշտություն։ Եվ սա այն իրավիճակն է, որին բախվել եմ ես, որին բախվել է իմ թիմը։ Սա այն իրավիճակն է, որը ինձ բերեց այսօր այստեղ խոսելու համար նրա մասին, որ սև քարոշչությունը, հակազդեցությունը, սուտը, կեղծիքը ու հանցագործությունը կանգնեց մեր դռան առջև, որ մեր դեմ սկսեցին պայքարել բացարձակ քրեական հանցակազմ պարունակող մեթոդներով։ Այն, ինչ այսօր տեղի ունենում մեզ հետ, տեղեկատվական, հրապարակային, լրատվական ասել եթե ճակերտների մեջ դաշտում ու քրեական հարթության մեջ, հետևանք է նրա, որ Տիգրան Ուրիխանյանն ու Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցությունը իշխանական, պլանավորված, ծրագրավորված եկող խորհրդարանին ընտրությունների ձևով տանող ճանապարհի մեջ իրենց ճանապարհային քարտեզի մեջ չկա։ Բայց Ձերևն Աստված մեզանում արդարություն, պատասխան են տալու բոլոր նրանք, ովքեր այսօր փորձում են քցել ինչ-որ ճիվահների բերանը, օրինակ այն, որ ես առանձնատուն եմ կառուցում, ասել է, թե տեսնես, որտեղից ընդդիմադիր գործչին միջոցներ առանձնատուն կառուցելու, որտեղից, ոչ ձեր հոր գրպանից, ոչ էլ ձեր կողմից պատվիրված նախկինում պատգամավոր աշխատած ճիվահների գրպանից, վարկերից, աշխատավարձից, օրենքով սահմանված միջոցներից, գողը չէ, որ իրավունք ունի իմ մասին խոսելու և քննարկելու որտեղից իմ ունեցվածքը, հանցագործը չէ, որ պիտի քննադատի հրազդան ցեմենտի գործարկման, պահպանման մեթոդով 500 հոգանոց աշխատակազմի աշխատատեղերը պահպանելու իմ մտայնությունն ու մտահոգությունը, կապելով իբրև թե ՎՏԲ-ի հետ, Ադրբեջանի հետ, ՎՏԲ-ն էլ ձեր գլխին, Ադրբեջանն էլ ձեր գլխին, ձեր մութ ու կեղտոտ գործարքներն էլ ձեր գլխին, հրազդան ցեմենտն էլ ձեզ։ Ես խոսում եմ հիմա բացահայտ ստի, կեղծիքի, կեղտի, ապաշնորության ու հանցավոր համաձայնությունների մասին։ Ես խոսում եմ այն կծիկի մասին, որը սխալ հաշվարկ կատարելու արդյունքում թույլ տվեց իրեն նաև ճակատագրական սխալ դեպի բացահայտումներ տանող ճանապարհին։ Ինչպես խոստացված է վաղը հայտարարությունների ժամին, ես առանձին անդրադարձ կունենամ անալիտիկի գործով մեր դեմ սկսած տեղեկատվական գրոհի և քրեական հանցագործություններով մեզ փորձելու, լրացնելու ու ճնշելու հարցին։ Այսօր այսքանը, իսկ ընտրական օրենսգրքի արդյունքում պիտի ընդունման արդյունքում պիտի տեղի ունենան այնպիսի ընտրություններ, որոնց հետևանքով կընտրվեն նրանք, ում մարդիկ ուզում են։ Շնորհակալություն։